Pecha Kucha'yı patras verin, sonuna bak parça ruhun araçtan ne denir, teknik günlüğü bir yan kapatı verelim. Haydi merhaba, gardım size. Zümer Fatih'in kaçım olarak idare ve kareler yapalım. Avrupa, Amerika, yaşayın kareler yaptım yeri hayvanlar. Ve diğer pasmanma, buna Zimbabwe'yi, Somali'yi, Yerevan'ı yukarı pasmanma. Çıktım. Yerevan ile alırsın ben aslında. Zümer Fatih, Bamez, Bamez, Zümer Fatih'in beledi tasma. O çarşık çiğutum, nane ver çiğstanım. Հայկը մեր պատ հիմնադրամի հիմնական գործնեություն ու բացավ նրան, որպեսի Հայաստանի հեռավոր շրջաններում, սահմանամերձ գյուղերում, Ղարաբաղի դատարկ գյուղերում ապրող ընտանիքները անհուսության, սոցիալական խնդիրների մեջ թաղված ընտանիքները որոշակի օգնություն ստանում, դուք տեսնում եք աշխարհագրությունը և մեր շահառուներին, կախան և այլն։ Սրանք սկզբունքներն են, որոնք ես կմանրամասնեմ սլայդշոուի ընթացքում։ Ինչպես տեսնում եք, հիմնական խնդիրը միասին փորձանելն է անուս իրավիճակից դուրս գալ։ Եվ հայտնի մեր հիմնադրամի հիմնական խնդիրն է, որպես լրագրողական հիմնադրամ, լրագրողական բարեսի լուսան հիմնադրամ, ներկայացնել ոչ միայն այն ընտանիքները, որոնք պետք է օգնեն, այլև մեկ տարվա ընթացքում կատարված աշխատանքի արդյունքը։ Այս առումով ուրեմն աշխատանքի բովանդակությունը հետևյալն է. Ինտերնետում, հիմնական Armine-ն ինտերնետային շաբաթակերպում զետեղվում են նյութեր համապատասխան լուսանկարներով և ուրեմն պատրաստում են այդ նյութերի հիման վրա ֆիլմեր սոցիալական։ Ես պատիվ եմ ունեցել համագործակցել շողակաթ հեռուստաընկերության հետ, մասնավորապես նույն թիմի, ինչի մասին երևի Գևորգը խոսեց, Տիգրան Պասկևիչյան և Արաշ Իրինյան, հուսամ, որ հետագայում էլ շարունակի մեր համագործակցությունը։ Սրանք են հարցերն են, որ մենք շատ կարևորում ենք, որովհետև օգնելու համար պիտի միջոց հնարավորություն զենք տաս, իսկ որն է ավելի հզոր զենք, քան կրթությունը և հնարավորությունը։ Ուսանողները մասնակցում են մեր աշխատանքներին, հիմնականում հումանիտար օգնություն, հետագա նաև կտեսնեք իրենց ստեղծագործություններին են նպաստելու, ընթացքում իհարկե չեն զզրանում որոշ չարաճիտիություններ անել։ Այս բոլոր հագուստները, որ իրենք պատրաստել են, իրենք դեմ բոլորս միասին հաճախ տանում ենք գյուղերը այդ ընտանիքներին։ Հայտնի սկաթի ու ձկան պատմությունն է, բայց ես իթիվս այլ տարբեր ձկնորսների կամ կարդ տվողների ուզնով մեծ սիրով ու խնշանքով հիշել այս երկու ձկնորսական խմբերին։ Սա Փարիզի թարգմանչած մանկապարտեզն է և Ժնևի Փոփալյան պարճարանը։ Նրանք մեր ֆիլմերը դիտել են և կապ են հաստատել Հայձը մեր պապի հետ, գանձանակներ են գրել և ամեն տարի այսպես լումաներով հավաքում են փողիկների փողիկներ։ Եվ պատահական չի, որ իրենք հենց անվանում են այդ փողերին։ Հիմա տարբեր շրջաներում ԼՂ և Հայաստան, դուք կտեսնեք Փարիզ, Միրանդա, Կապուսին, Իշխանուրի Իզաբել և այլն։ Անոնք փողիկներ մոտավորապես մի 20-30 հատակ են։ Լավագույն արդյունքը, երբ մարդ ում օգնում ես, հնարավորություն ես տան օգնություն ցուցաբերելու։ Ես կարծում Լեռնի Սոյանը, որը բնակվում է Ղարաբաղում, Կովսական քաղաքում, հայ մարդու կնոջ հրաշալի կերպարա։ Ինքը մի ձեռքով երևերջությունի, մի ձեռքով ուրեմն թելերը ես տանում եմ և ինքը տաքապուստա գործում ու բաժանում է շահավորների համբերը։ Նույն կերպ էս ընտանիքը Ժամկոչյանները, որոնք իրենք Պարոսի քոշակառուներ են, բայց հրավիր են մեր շահառուներին դերակվել են, միասին ժամանակին անցկացրել, բնականաբար Հայձու մեր պահը չդիմացավ գայթակղությանը, որպեսզի նրանց ունը հազատի կացնի։
Սրանք այն ֆիլմերն են, որոնք արդեն պատրաստ են, փաստորեն 5 հայձու մեր պապ եւ կինո Մոսկվայում պրեզենտացիայով սկսում ենք մենք, որից հետո ֆիլմերը ցուցադրվում են համեկոր շողակաթով, համեկոր կոնյակային ու այլն։ Արդյունքները տեսնում եք դուք, երեխա, որը համարյա անհույս վիճակից ուրեմն վերադարձավ կյանք եւ ուղարկեցին Բոստոն, Բոստոնի հայ համայնքի տանողների ջանքերով եւ իր հավեց եկավ մյուս օրինակ մեր տեսակ։ Մեծ էական նշանակություն ունի բարեսիրության կարոստությունը, այսինքն իրական մշակույթի տարածումը։ Այս առումով կարելի ասել, որ տասնյակ երևի մի 5-6 տասնյակի հասնող հանդիպումներ են եղել եւ տեսեք ուսանողական նախաձեռնությունները։ Սվետան ու Անին, օրինակ, մտածեցին, թե ինչ կարող են անել, կազմակերպեցին ցուցահանդես վաճառք եւ Արայցայում ապրող ես ընտանիքի համար ուղ գնեցին երիտասարդ ասել Բոհեմիան, Սպանիա։ Սվետա Անին։ Մենք զվարճանում ենք, լուսանկարիչը էտյուդներ անում, թե ինչ կարգի շնորհակալության կարող ենք հաղորդել բարեգործները։ Այս իրա տարբերակն է, բայց ներքևում հիմնադրամի գործունեության հիմնական սկզբունքն է, այսինքն շնորհակալություն ակնկալելը ինքնին ծառայելի է։ Արդյունքներ ստացվում են միայն համատեղ աշխատանքով։ Տեսեք Գևորգ ապրող Կարապետյանները, ստուգում մետաղետն է։ Հայդուներ պապ և Թուֆենկյան հիմնադրամների միջոցներով բողոքվեց։ Վիվասելին դիմեցին, կիսավարտ շինություն բարձրացավ։ Փուլը տնաշինական կենտրոնը այդ շինությունը դարձրեց ավարտուն եվրո ռեմոնտով շենք։ Ես խնդրում եմ նաև իրանց զենքերին նախքան և հետո։ Սա է հազմեր պապ հիմնադրամի գործունեության հիմնադրամի նպատակը։ Շնորհակալ եմ։